Բայց նկարելու մեջ ի՞նչ խնդիր կա։ Խանգարելու բան չկա, օգնում ենք։ Կարող մնացածին խանգարում ենք։ Ուրեմն գրեք, ծածկված է, որի հետևանքով ինքը շատ հետ բացվում, փակվում է, այսինքն տես չէ, կան չէ, մտած վստահադամդի կան չեն տեսնի, որ կարելի է բարձրացնել, այդ անմարդը որ դիտորդերին ինչ է համար են տանգնատիս, կարելի որ չբարձրացնել է։ Բայց ամեն դեպքում հո դա չի մեր առաքելությունը։ Հոլոյ վստավադամդի կերնի նային ու ավելում շատի տեղեքնը։ Մինք էտպիսի խաղթումնի չին դարեջանքում ու չենքի լանում։ Ասպավերի գոտ բանարած ոտրված է և հանգիս պատում։ Հանգիս չի պատում։ Եկեք դուք փորձեք տեսեք։ Նայեք, ահա, նայեք ոնց է բացվում։ Դիտորդները ո՞ր տեղին բացվում։ Նո՞ դուք ավելի նայնակ եք, թե հարակ հասած եք։